Դուք հրաժարականից հետո, երբ հանդիպում էիք արտաքին գործերի նախարարության աշխատակիցների հետ, խոսել եք այն մասին, որ հրաժարական եք տալիս, որպեսզի երբևէ տպավորություն չստեղծվի, որ նախարարությունը կարող է պետականության դեմ ճանապարհ այսպես ստեղծության որդ է գրել. Հիմա այս ճանապարհի մասին էիք զգուշացնում, սա էիք փորձում ասել հանրությանը. Որոշ հարցեր կա, որ ես համաձայն չէի վարչապետի հետ։ Կոնկրետ որ հարցի մասին է խոսքը, եւ ինձ հետաքրքիր է միջազգային հանրությունը, երբ ասում է միջազգային հանրությունը, հորդորում է, որպեսզի նշաձող իջեցնենք Արցախի հարցում, կարգավիճակի հարցում, ում նկատի ունի Նիկոլ Փաշինյանը եւ ձեր պաշտոնավարման ժամանակ այդպիսի հորդորներ եղել են։ Տեսեք, եթե հիշում եք, երբ ես ստացեցի պաշտոնը, ես ասացի, որ դիվանագիտությունը չի հանձնվել եւ ես վստահ եի, որ դիվանագիտության միջոցով մենք կարող ենք մեր մեջներով ենք, մեջ կողենք և ապովենք մեր ազգային և պետական շահերը։ Եվ հիմա չեմ ուզում, ինչպես են ժամանակ եմ ասել, գնահատական տամ, բայց թվում է, որ բավական աշխատանք էր տարվել և որոշ շեշտադրումներ միջազգային հանրության կողմից ապահովել ենք։ Իսկ նշաձողի իջեցման հորդոր, կոնկրետ ով է նշաձողի իջեցման հորդոր միջազգային հանրությունից, կոնկրետ ով է ձեր ժամանակ որևէ մեկը դիտարկել։ Եթե հիշում եք, եթե հիշում եք, եղել է մի քանի հայտարարություն համանախագահների կողմից, մասնավորապես ես կհիշեցնեմ դեկտեմբերի, եթե չեմ սխալվում, 3-ին եւ ապրիլի 13-ին։ Եվ այնտեղ կարծում եմ այն շեշտադրումները, որ արել են, լիովին համապատասխանում են մեր ազգային եւ պետական շահերին։ Պարոն Այբայցյան, նշաձողի իջեցումը ինչ է ենթադրում, եւ այսինքն մենք հասկանում ենք այն, կամ ճիշտ ենք հասկանում, որ նշաձողի իջեցումը ենթադրում է Արցախի կարգավիճակը Ադրբեջանի կազմում։ Ուղիղ նշվեց, որ կարգավիճակը այլևս նպատակ չէ։ Ես չեմ կարող մեկնաբանել, որ այդ բանը ասել է իր պատգամարմիններից։ Դուք Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում ունեցած ելույթից ինչ հասկացա, Արցախի կարգավիճակի վերաբերյալ ինքը ինչ ուզում է պատկերացնել։ Նշվեց, որ Արցախի կարգավիճակը այլևս նպատակ չէ, այլ միջոց ժողովրդի անվտանգության եւ իրավունքների համար։ Սա ներողություն իրավունքների մակարդակի, նույնիսկ ինքնորոշման բառն էին դժվար օգտագործում։ Այս պարագայում, պարոն Այվազյան, մենք կարող ենք ասել, որ այս իշխանությունները պատկերացնում են Արցախը ինչ որևէ կարգավիճակով Ադրբեջանի կազմում։ Ինչ է նշանակում Արցախի կարգավիճակը այլևս նպատակ չէ, այլ միջոց անվտանգության եւ իրավունքների ապահովման համար։ Հարգելի գործընկերներ, ես արդեն մոտ 1 տարի է, որ թողել եմ իմ պաշտոնը, եւ իմ պաշտոնավարման ժամանակ մեր հրետորաբանությունը եւ թիրախավորումը այլ եղե։ Այս 1 տարվա ընթացքում ինչ է տեղի ունեցել, չեմ կարող ասել, բայց եթե վերլուծենք, պատերազմով չի ավարտվել գործընթացը, եթե տեսնում ենք ինչ է կատարվում մեր շուրջ բոլորը, ապա հասկանում ենք, որ այն փոշին, որ բարձացել է պատերազմից հետո, ենթադրում է, որ գործընթացները շարունակվում են։ Մի վարկան ես ավարտեմ, հա։ Աշխարհական գործընթացներ են տեղ ունենում, եւ սա ոչ միայն Հայաստան, Ադրբեջան առանցքի մեջ է, սա շատ ավելի լուրջ է, եւ կարող է թվալ, որ Հայաստանը Հարավային Կովկասում թույլ, ամենաթույլ երկիրն է, բայց Հայաստանի դիրքորոշումից շատ-շատ բանը կախված, թե այստեղ այս տարածաշրջանում աշխարհակահական ինչ եղանակ կլինի ապագայում։ Հիմա փորձվում է ասել, ես փորձեցի հասկացնել ձեզ, ներողություն, պարզապես որ հանրությունը ուղիղ հասկանա, երբ ասում են, որ այս խաղաղության օրակարգին, հրամցվող խաղաղության օրակարգի այլ ընտրանքը պատերազմն է, սա որքանով է, այսպես, հա, լուրջ եւ շոշափելի։ Արդյոք սա սպառնալիք է նաեւ բաց հայրենիքին, կամ շանտաժ, որ այ տեսեք, եթե մենք չհամաձայնենք Ադրբեջանի պահանջներին, ուրեմն նորից նոր պատերազմ եւ նոր զոհեր կունենա։ Ադրբեջանի պահանջը առաջին հերթին վերաբերում է ճանաչել իր տարածքային ամբողջականությունը, ճիշտ է։ Այո, բայց արդյոք Մեկ վարկյան։ Ինչու մենք առաջին հերթին նույն հարցը չենք տալի Ադրբեջանի նախագահին, ինքը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Եթե այո, ապա պարտավոր է օր առաջ դուրս բերել իր զորքերը հայտնի տեղերից, մայիսի 10-ից սկսած։ Այո։ Մենակնով է։ Երբ որ դուք ասնեք, որ երբ որ դուք նախարարեք այդ ժամանակ Հայաստանի իշխանությունների դիրքորոշումը այլ է եղել եւ բանակցային գործ, այդ այլը ինչ կմարամասնեք, ինչպիսին է եղել կոնկրետ դիրքորոշումը։ Այն եղել, ես դες խոր կտամ անդրադառնալ դեկտեմբերի 3-ին,
ԴԱԿ նախարարական խորհրդին իմ ելույթին։ Այսինքն Արցախի անկախության ճանաչման հարց, Կարգավիճակի պարտադիր իրականացում, Կարգավիճակի ոչ Ադրբեջանի կազմում հստակեցման հարց առաջ քաշվել է մեր կողմից։ Առաջի հերթին խոսքը գնում է ինքնորոշման իր անկախտելի իրավունքի մասին։ Ադրբեջանի 5 կետերի վերաբերյալ մեզ ներկայացված ինչ կարող եք ասել, դրա ընդունումը ինչ կնշանակի թե Արցախի համար եւ թե Հայաստանի համար։ Ինչ առաջ հարց տվեցիք, պատերազմ թե խաղաղություն, չէ՞։ Տեսեք, պետք է չի սև ու սպիտակի միջև փորձել ընտրություն անել, եւ ես վստահ եմ, որ դիվանագիտության միջոցով մենք կարող ենք նույնիսկ այս ծանր իրավիճակում, իսկապես շատ ծանր իրավիճակ է, ես վստահ եմ, եթե խելամիտ քայլեր ձեռնարկենք եւ ոչ թե պարտվածի հոգեբանությամբ, մենք կարող ենք նվազագույն ապահովել։ Մենք ունենք ռեսուրսներ, մենք ունենք նախկին գործընկերներ, ունենք նախկին արտգործնախարարներ, որ շատ մեծ փորձ ունեն, ինձ նկատի չունեմ։ Եվ կարծում եմ հիմա մենք պետք է իսկապես իմի բերենք մեր ամբողջ ազգային եւ պետական ներուժը։ Պարոն Այվազյան, ի վերջո ձեր ԱԳՆ-ը եղած ժամանակ դուք ԱԳՆ-ն դուք ներգրաված եղել եք դելիմիտացիայի, դեմարկացիայի հարցերում, զորքերի հետ հայլայն հետքաշման հարցերում եւ նաեւ ձեր հետ քննարկումներ եղել են այդ թեմայով։ Հայլայնի մասին առաջի անգամ խոսքը եղել է մայիսի 27-ին, ես ժամեր անց հրաժարական եմ տվել։ Դելիմիտացիայի, դեմարկացիայի մասին եղել են տեսական խոսակցություններ եւ ես իմ կարծիքը հայտնել եմ։ Ինչպեսին է եղել։ Իմ կարծիքը բացասական է եղել։ Մի բան եմ կներեք, նոյեմբերի 9-ից հետո եղել են դեպքեր, երբ մեր դիվանագիտությունը կարող էր այսպես լուրջ առաջընթացներ գրանցել, թեկուզ դուք ասում եք այդ բարդ իրավիճակում, բայց ամեն դեպքում Փաշինյանի անձնական այսպես մոտեցմամբ չի կարողացել մեր դիվանագիտությունը ինչ որ քայլեր անել, նման պահեր եղել են։ Եկեք անկեղծենք, եւ ես հիմա չեմ ուզում ասել այն ժամանակ, որ ես աշխատում էի, ամեն ինչ լավ էր կամ վատ էր։ Եթե հիշում եք այս տարվա սկզբին Ադրբեջանի նախագահ տարեկան մամուլի ասուլիս տվեց եւ ասեց, մեզ հաջողվեց 21 թվականին ապահովել այն իրավիճակը, որ մենք չունենանք քաղաքական արձագանք սանձազերծված պատերազմի համար։ Իսկ եթե հիշում եք, միջազգային հանրությունը, հատկապես համանախագահները շատ հստակ արտահայտություններ ունեցել մեր շահերի վերաբերյալ, եւ ես կարծում եմ դա մեր ձեռբերումն է։ Եվ շատ գործընթացներ, գիտեք, դիվանագիտության մեջ կարող է մի գործընթաց սկսվի եւ դա շատ չերևա, հետագայում երևում։ Ես վստահեցնում եմ, որ բավական լուրջ գործընթացներ է սկսվել։ Հայտարարվեց Ռուսաստանում, որ Մինսկի խմբի ձևաչափը այլևս չի գործում, հետո Հայաստանի կողմից այսպես հերկման նման մի բան հայտարարություն եղավ։ Դուք այս պահին ինչ եք Մինսկի խմբի ձևաչափի մասով ինչ տպավորություն ունեք, արդյոք դա գործում է եւ գործունակ է, կամ կարող է հետագայում եւս այդ ձևաչափը կարգավորման հարցում դերակատարում ունենալ, թե ոչ։ Տեսեք, անշուշտ ես հետևել եմ հայտարարություններին, եւ Ռուսաստանի արտգործնախարարը չէր ասում, որ այլևս չի գործում Մինսկի խմբի համանախագահության ֆորմատը, նա ասում էր, որ արևմտյան գործընկերները հրաժարվում են համագործակցել։ Շատ ցավալի փաստ է, որովհետեւ տարաձայնությունները միշտ եղել են Ռուսաստանի եւ Արևմուտքի միջեւ, բայց Ղարաբաղի հարցը եղել է այն հիմնահարցը, որտեղ երեք երկրները կարողացել են կոորդինացնել, համաձայնել իրենց գործունեությունը։ Մինսկի խմբի համանախագահության գործունեությունը չի կարելի մենակ հայտարարություններով չեղարկել։ Դա գործում է ՄԱԿ-ի մանդատի ներքո, եւ ՄԱԿ-ը պետք է որոշի այն գործելու է, թե չէ։ Մեր շահերից է ելնում, ինչքան հնարավոր է այդ ֆորմատը կենսունակ պահել, թեկուզ այս իրավիճակում, եւ չփորձել հարցը տեղափոխել նոր ֆորմատը։ Եվ ես դա դետեսնում եմ։ Ադրբեջանի շահերի հետ կապ չունի։ Ադրբեջանի շահերի հետ կապ չունի։ Ինչպես տեսնում ենք, այսինքն Ադրբեջանը եւս շահագրգռված է, որ այս ֆորմատը չգործի։ Ներողություն։ Չմոռանաք, որ Մինսկի խմբի համանախագահը ներկայացնում է ՄԱԿ-ի մշտական Համատարսախորտի մշտական։ Խոսեցիք նաև զորքերի հայելային հետքաշման առաջարկությունների վերաբերյալ։ Արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյան այս հարցում բավականին ակտիվ էր, գիտենք, որ Ադրբեջանին նաև առաջարկությունների փաթեթ էր
այս մասով ուղարկվել, ինչ կարող եք այս առումով ասել, ինչ-ինչ պատճառներով Ադրբեջանի կողմից դրական արձագանք չէր եղել եւ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացի հետ կապված բրյուսելյան կոնկրետ պայմանավորվածություններ են եղել հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ միջև այս ամսվա վերջը։ Խնդրում եմ այս երկու հարցին արձագանքել։ Հայելային հետ քաշման առաջարկությունը ինչու է հայկական կողմը ակտիվորեն հնչեցնում եւ այս պարագայում փարուխի դեպքերը չեն կարող կրկնվել։ Ես այսօր չեմ ներկայացնում պաշտոնական Երևանը, ով որ նման բան է ասել, իրենց պետք է այդ հարցը ուղղել։ Ես գտնում եմ, որ այդ հայելային հետ քաշումը տակտիկական մեծ խալ էր մեր կողմից, որովհետեւ եթե հիշում եք, մինչեւ ընդհուպ մայիսի 27-ը եղել են հասցեական հայտարարություններ եւ վերջի հայտարարությունը եղել է ԱՄՆ պետդեպի կողմից եւ շատ խիստ հայտարարություններ։ Մինչեւ այդ եղել են հայտարարություններ Ֆրանսիայից, եղել է Եվրամիությունից, եղել է Կանադայից, եղել է Հնդկաստանից եւ Իրանից մենք ունեցել ենք շատ հստակ արձագանք։ Մեր շտապողականությունը այս հարցում որն է, ինչու ենք շտապում, հա՞։ Հայկական կողմը ինչու է շտապում սահմանազատման նաեւ եւ սահմանագծման գործընթացների հետ կապված։ Որտեղ վստահության ասվում էր, որ զորքերի հայելային հետ քաշումը կդյուրինացնի նաեւ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը։ Օգնեց։ Իտիաս։ Ես չեմ կարող ասել, օգնեց։ Ասացիք հայելային հետ քաշումը տակտիկական մեծ խալ է, ճիշտ լսեցինք։ Պարոն Այվազյան, մի հարց եմ ցնում եմ, որ դա վիճելի տարածք է դառնում։ Մի հարց է, դուք այս պահին գտնվում եք Ազատության հրապարակում եւ Արթուր Վանեցյանի կողքին։ Գիտեք, որ Արթուր Վանեցյանը սկսել է շարժում եւ ակցիաները նախաձեռնել ընդդեմ Փաշինյանի հերացման։ Հիմա ուզում եմ ուղիղ հարցնել, դուք համարում եք, որ կամ համաձայն եք, որ Նիկոլ Փաշինյանի եւ այս իշխանությունների հերացմամբ հնարավոր է Արցախյան հարցում գալ արդյունավետ լուծումների եւ ինչպիսին կլինեն հետագա զարգացումները, եթե Նիկոլ Փաշինյանը հրաժարական կանտառնա։ Ես հավատում եմ, որ դիվանագիտական քայլերով հնարավոր է իրավիճակը շտկել։ Շատ դժվար է լինելու, երկարատև գործընթաց է, վտանգավոր իրավիճակ է մեր տարածաշրջանում եւ մենք յուրաքանչյուր քայլ, ինչ որ անում ենք, պետք է 100 անգամ չափենք, նոր գործենք եւ նորից եմ կրկնում, աշխարհակահական արկածախնդրությունը հիմա շատ վտանգավոր բան է։ Իսկ մենք կարող ենք փաստել, որ հիմա գտնվելով դուք Արթուր Վանեցյանի կողքին, միացել եք նաև այս շարժմանը ընդդեմ Փաշինյանի։ Ես Արթուր Վանեցյանին այցելում եմ որպես իմ լավ ընկեր։ Այսինքն հերացմանը Թուրքիայի հետ կապված նաև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերաբերյալ է խոսվում, բանակցնացները երկու հանդիպում են ունեցել, փորձում են հանրությանը հրամցնել, որ Թուրքիան որևէ նախապայման չունի։ Դուք ինչ կարող եք ասել, երբևէ Թուրքիան իր նախապայմաններից Արցախի հարցի հետ կապված հրաժարվել է, թե հիմա ուղիղ գործ ունենք Թուրքիա-Ադրբեջան տանդեմի հետ։ Ես գտնում եմ անհրաժեշտ, որ Հայաստանի եւ Թուրքիայի միջև ինչ որ ձևով լինի երկխոսություն, բայց ոչ թե նախապայմանների լեզվով։ Եվ եթե իսկապես, եւ դա ես դա ասել եմ, երբ որ նախարար եմ եղել, եթե տարածաշրջանի եւ արտատարածաշրջանային երկրները շագրգռված են, իսկապես շագրգռված են, որ այս տարածաշրջանում լինի խաղաղություն, կայունություն, ապա պետք է հրաժարվել հաղթողի եւ պարտվողի կատեգորիաներից։ Այսօր ես չեմ տեսնում, որ Թուրքիան եւ Ադրբեջանը եւ իրենց սպասարկող եւ աջակցող ուժերը այդ ձևով են մտածում։ Ինչ կարող եք ասել, որտեղ կան մտահոգություններ, որ Զանգեզուրի միջանցքը նաեւ նախապայման է հարաբերությունների կարգավորման համար։ Ես չեմ մասնակցում, բանակցություն չեմ կարող ասել։ Ինչքան դուք գիտեք, այնքան եմ ես գիտեմ։ Հարաբերություն եղել է այսպես նամակագրություն կամ հարաբերությունների կարգավորման փորձ, ի՞նչ են առաջարկել։ Արնվազն արտաքին գործերի նախարարության իմ ղեկավարման ժամանակ որևէ փաստաթուղթ, որևէ գաղափար չի ունեցել, չի ստացել։ Միայն ես լսել եմ պարբերաբար, որ ադրբեջանական կողմը ասում էր, որ իրանք խաղության առաջարկ են արել, բայց դրանից բացի ես որևէ փաստաթուղթ, թուղթ կամ զրույց չեմ ունեցել։ Պարոն Այվազյան, ես ուզում եմ նորից հարցը ցնցեցնել ակնկալիքով, որ ուղիղ պատասխան կստանամ։ Դուք հիմա կողմ եք Նիկոլ Փաշինյանի եւ այս իշխանությունների օր առաջ հերացմանը։ Երբ ես հրաժարական տվեցի, ուրեմն ես գտնում էի, որ այն քաղաքականությունը, որը վարվում է, չի նպաստում մեր ազգային շահերի առաջացմանը։ Իսկ մի բան է, դուք պատերազմից հետո նշանակվեցիք
արտաքին գործերի նախարար, այն էլ այն պայմաններում, երբ որ նախորդ նախկին նախարարը Զորաբ Մնացականյանը արդեն իսկ հրաժարական էր տվել եւ ելի որոշակի հակասությունների հակասություններ են պատճառ եղել դրա համար։ Դուք ինչ մտածեցիք կամ ինչից ելնելով որոշեցիք այդ բարդ իրավիճակում Զորաբ Մնացականյանի հրաժարականից հետո ստանձնել արտգործ նախարարի պաշտոնը, շատ լավ իմանալով, թե ինչ կառավարության անդամ եք դառնալու, ինչ վարչապետի ղեկավարությամբ եւ ինչ քաղաքական իրավիճակում։ Հավատում եք, որ այդ պաշտոնը ստանձնելը ոչ չերնելով կարիերայի ինչ-որ առաջխացման առաջացում։ Հավատում եք, բայց ուզում եք նաև հասկանալ, ուզում եք